Առաջինը կապված է Հայաստան-Սփյուռք հարաբերությունների հետ եւ ըստ էության թույլ տվեք ասել իմ դիտարկումը, որ վերջին տարիներին Սփյուռքից Հայաստանի Հանրապետություն ներդրումների էական ակտիվացում է նկատվում։ Երեկ մասնավորապես մենք նաև Կոտայքի մարզ կատարած մեր շրջայցի ընթացքում, օրինակ, ջերմատներից մեկը, որը Ֆանտան գյուղում էր, էլի Սփյուռքի գործարարներից էր ներդրում անում, մենք տասնյակ ներդրումներ ունենք, այս նախագիծն էլ Սփյուռքի գործընկերների ներդրումային պատրաստակամությունն է, ովքեր ներգրաված են համահայկական խաղերի կազմակերպման գործում։ Էլ չասեմ, որ այսօր Հայաստանում իրականացվող ամենախոշոր ներդրումային ծրագիրը Firebird ընկերության ներդրումային ծրագիրը, որը խոշոր է եւ ֆինանսական առումով, եւ բովանդակային առումով, եւ ունի ոչ միայն հայաստանյան, այլև տարածաշրջանային տրամաբանություն, ըստ էության Սփյուռքի մեր գործարարների եւ մասնագետների եւ ներդրողների ներդրումն է, ինչը շատ կարեւոր արձանագրում է։